մարդիկ գալիս են աշխարհ դեր խաղալու համար։ Միայն խաղն է մեծ, ոչ թե խաղացողը։ Եվ երբ լույսերն անջատվում են, ամեն կուռք, ամեն իշխան, ամեն սուրբ ու ամեն դահիճ դառնում է նույն բանը՝ մոռացված քար, որին ոչ ոք չի երկրպագում, միայն ճշմարիտ մարդը, ներսից ազատված, վախից վեր, ապրում է ավելի, քան այս կյանքը, ապրում է ավելի, քան այս խաղը։ Մենք բոլորս գալիս ենք այս աշխարհ դերով, ոմանք խաղում են թագավոր, մյուսները՝ աղքատ, մի մասը սուրբ, մի մասը խավար, բայց սա միայն բեմ է, և մարդիկ միայն դերասաններ են։ Տարիներ անց, երբ դերը վերջանում է, երբ մարմինը հոգնում է, երբ ամբոխի ճիչը լռում է, երբ մարտահրավերները փոշիանում են, մնում է միայն մի բան՝ քարը։ Քար է դառնում մարդկության ամբողջ մեծությունը, քար են դառնում բոլոր իշխանները, քար են դառնում բոլոր մարդկության փրկիչները, քար է դառնում սուտ փառքը, քար է դառնում պատմության պարծանքը։ Սա չի նվաստացնում մարդուն, սա ազատում է մարդուն, որովհետև եթե ամեն ինչ անցողիկ է, ապա չկա ոչ մի բան, որից արժի վախենալ, չկա ուժ, որ արժի երկրպագել, չկա կուռք, որի առջև արժե ծնկել, չկա իշխանություն, որը հավերժ է, չկա դեր, որ ավելի մեծ է, քան քո խիղճը, քան քո կյանքը։ Եվ երբ մարդը հասնում է այս պարզ ճշմարտությանը, նա դառնում է անպարտելի, որովհետև գիտի՝ ամեն ինչ անցողիկ է, բայց ոչ իր հոգին և ոչ իր խիղճը։ Ես ձեզ մաղթում եմ լավ օր, մնացեք բարի, մնացեք խաղաղ և գրանցվեք այս ալիքին։ Շնորհակալ եմ։